Want seks er over. Lauing. Ուրեմն ես անցած տարի Barcamp-ի պրեզենտացիային արեցի, ինչպես Բերանը փակել ինտերնետում պրեզենտացիա, որը վերաբերվում էր վիրավորանք զրպարտություն թեմային, եւ հետաքրքիր էր մլահագին մարդկանց հետաքրքրեց թեման, եւ ես որոշեցի այն շարք դարձնել, եւ այս տարի երկրորդ սերիան նկարեցի, ինչպես Բերանը փակել ինտերնետում, բայց թեման փոխվել է մի քիչ, ոչ թե պատիվարժանը պատվություն վիրավորանք զրպարտությանն է վերաբերվում, այլ անձնական տվյալների գաղտնիությանը ինտերնետում։ Եվ ես այսօր ձեզ մի քանի կարևոր բան պիտի ասեմ պրակտիկ, որոնք ձեր առօրյայում, իսկ առօրյա ասելով ի նկատի ունեմ, որ դուք ամեն օր մտնում եք Facebook, ամեն օր Twitter-ում բան եք հրապարակում, ամեն օր Instagram-ում նկար եք դնում, եւ այդ բոլոր գործողությունների ընթացքում դուք տալիս եք անձնական տվյալներ։ Ու ձեզ պետք է լինելու հասկանալ, թե այդ անձնական տվյալները երբ որ տալիս եք, ում եք տալիս, ինչ պայմաններով եք տալիս, ինչ կարական եք, եթե այդ պայմանները խախտվել են, եւ եթե որևէ մեկի հետ ինչ-որ բան չեք պայմանավորվել տալուց, այդ տվյալները ինչ պայմանով են համարվում տրված։ Նշանները ծանոթ են ձեզ։ Ինչ նշաններ են Facebook-ի ինչ նշաններ են Post-ի ի՞նչն են որոշում այս նշաններով Privacy-ն են որոշում Public ընկերների համար միայն ես տեսնեմ այնտեղ նաև մի հատ custom-ա կոչվում որտեղ դուք կարող եք որոշեք օրինակ friend-ներից հանեք մի քանի հոգու որոնք չեք ուզում տեսնեն կամ ինչ որ խմբում միայն Երևան կամ ինչ որ կատեգորիայի մեջ Սա այս ռեժիմները անձնական տվյալների տրամադրման Facebook-ի խնդրում եմ մտապահեք, սրա հետ կապված կարևոր բան ունենք։ Անձնական տվյալներ։ Ինչ են անձնական տվյալները։ Օրինքը սահմանում է, որ անձին վերաբերող ցանկացած տեղեկություն, որը թույլ է տալիս կամ կարող է թույլ տալ ուղղակի կամ անուղղակի կերպով նույնականացնել անձի ինքնությունը։ Այսինքն օրինակ Ձեր սառոչկան, որը չգիտեմ, ինչ որ գույն ունի, դու ձեր հագինա, ձեզ եթե հնարավորություն է տալիս նույնականացնել, այսինքն խմբի մեջ ասել, հա, այն սառոչկով տղենա կամ այն սառոչկով աղջիկնա, անձնական տվյալ է։ Անձնական տվյալ են նկարները, անձնական տվյալներ են ձեր բիոգրաֆիայի ինֆորմացիան, անձնական տվյալներ են ձեր լինքերը, անձնական տվյալներ են ձեր կայքերը, անձնական տվյալներ են ձեր անունը, ազգանունը, հայրանունը, քաղաքական հայացքները ամբողջ անձնական տվյալներ են։ Ոպս, ներողություն։ Ունենք հասկացություն, որը կոչվում է անձնական տվյալներ մշակող։ Ո՞վ է անձնական տվյալներ մշակող։ Անձնական տվյալներ մշակողը ցանկացած անձը, ով որ անձնական տվյալները ստանում է, պահպանում է, փոփոխում է, տրամադրում է երրորդ անձի։ Դուք նույնպես անձնական տվյալներ մշակող եք, եթե ինչ-որ մեկի անձնական տվյալը ուսումնասիրում եք, պահում եք ձեր մոտ, դրա հիման վրա վերլուծություն եք անում, տալիս եք ուրիշին եւ այլն, դա անձնական տվյալների մշակումն է։ Օրենքը դա սահմանելա որպես հավաքել, ամրագրել, մուտքագրել, համակարգել, կազմակերպել, պահպանել, օգտագործել, վերափոխել, վերականգնել, փոխանցել, ուղղել, ուղեփախել, ոչնչացնել, ցենց մի հատ մեծ ցուցակ ատվել, հետո հասկացելա որ այդ ցուցակի մեջ մեկը ամբողջը չի կարա տեղավորի, գրելա վերջում այլ գործողություններ։ Այսպիսով նաև ունենք օգտագործման սահմանում օրենքում, որը Իսկան մենք անձնական տվյալները համարում ենք օգտագործել, եթե դրա հիման վրա որոշում ենք ընդունում, կարծիք ենք ձևավորում, իրավունքներ ենք ձեռք բերում, իրավունքներ, արտոնություններ ենք տրամադրում, սահմանափակում ենք կամ այլ նպատակ ենք իրագործում։ Այսինքն օրինակ դուք որ մտնում եք ինչ-որ մեկը, ասենք ինչ-որ մի հատ տղա, ինչ-որ մի հատ աղջիկա friend request հաղորդել, դուք մտնում եք իր մեջ, նայում եք, տեսնում եք ինչ-որ ֆիլմ, ինքը ինչ-որ ասենք ասենք ինչ որ դերասանի է սիրում, որին դուք տանել չեք կարողանում, հենց կարծիք ձևավորեցիք, դուք օգտագործեցիք իր անձնական տվյալը։ Սա պրիմիտիվ առօրյական, իսկ իրականում
Անձնական տվյալներ, օրինակ, եթե հեռախոսի համար եք հրապարակում Facebook-ում, այդ հեռախոսի համարը ինչ-որ մեկը կարող է օգտագործի ձեզ զանգելու համար, եւս օգտագործում է։ Կամ օրինակ ինֆորմացիա եք հայտարարել, որը իրավական հետևանք է առաջացնելու, այդ ինֆորմացիան օգտագործելով այդ իրավական հետևանքը կարող են ձեր համար առաջացնել։ Ինչպես չխախտել անձնական տվյալների գաղտնիության իրավունքը կամ ինչպես պաշտպանել անձնական տվյալները։ Այս երկու հարցերը վերաբերվում են երկու սուբյեկտի։ Մեկը անձնական տվյալներ տրամադրողն է, մյուսը անձնական տվյալներ մշակողն է, այսինքն ով որ ստանում է դրա հիման վրա կատարում է գործողություններ։ Ուրեմն օրենքը այս հիմա բանին այն մեխ հատվածն է, հա, որ պետք է ուշադրություն դարձնել։ Օրենքը անձնական տվյալների հետ վարվելու մի քանի ռեժիմ է նախատեսում։ Ես կատեգորիաների եմ բաժանել, օրենքում դուք չեք գտնի, անձնական տվյալների որոշակի դեպքեր կան, որ կարող է կատեգորիաները համընկնեն, այսինքն օրինակ տրված լինի համաձայնությամբ, բայց լինի միայն նպատակային։ Հիմա տարբերությունները կասեմ։ Ես բաժանել եմ, առանձնացրել եմ, ասում եմ կարանք դասակարգենք այդ ռեժիմները 5 ռեժիմի. նպատակային, համաձայնությամբ, օրենքով, հանրամատչելի եւ հատուկ։ Ամեն մեկը առանձին։ Նպատակային։ Ինչ է նշանակում սա։ Երբ ընդհանրապես ձեզ երբ որ ծառայություններ են տրամադրում, ձեր համար ինչ-որ բան են անում եւ դրա համար անհրաժեշտ են անձնական տվյալներ, օրինակ դուք գրանցվում եք ինչ-որ կայքում, այդ կայքի ծառայություններից օգտվելու համար, անձնական տվյալներ եք տալիս, դրանք համարվում են նպատակային, այսինքն որոշակի նպատակով տրված անձնական տվյալներ։ Դրանք կայքը, որը ստանում է, այսինքն մշակողը, իր այդ նպատակներն իրագործելու համար ազատ մշակելու իրավունք ունի, դա օրինական է։ Այսինքն օրինակ, եթե դուք տալիս եք մի հատ կայքի, որը CV-ները հավաքում գործատուների համար, այդ նպատակով նա CV-ները կարա օգտագործի, CV-ները կարա տա գործատուներին եւ այլն։ Պայմանները նպատակայինի, այս կսահմանափակումները պետք է տրամադրված լինի ձեր կողմից, այսինքն եթե ուրիշ անձ է տալիս, դա նպատակային օգտագործելը խնդրահարույց է։ Միայն այդ որոշակի նպատակով կարող է օգտագործել, կարող է օգտագործել անձնավորված միայն եթե հնարավոր չէ ապանձնավորել, այսինքն նպատակով պետք է պայմանավորված լինի անձնավորված օգտագործումը եւ միայն պահանջվող ժամկետով։ Դրանից հետո պետք է վերացնի։ Մեր այսօրվա գործող կայքերի մեծամասնությունը դատաբազաներ են հավաքում, սովորաբար ճունեն կայքեր, կարգեր, որոնք վերաբերվում են անձնական տվյալների պահպանման ժամկետներին եւ պայմաններին, ընդհանրապես կարգերի բաների գաղտնիության, անձնական տվյալների պաշտպանության որևէ քաղաքականություններն էլ հիմնականում չեն լինում կայքերում, դրանց հետ կապված խնդիրները հեսա կասեմ։ Հաջորդ ռեժիմը դա համաձայնությունն է։ Այն, ինչը դուք ձեր համաձայնությամբ տալիս եք օգտագործողին, օգտագործողը համաձայնության շրջանակներում կարող է դրանք էլի օգտագործել, դա նույնպես օրինական է։ Բայց համաձայնության դեպքում կա որոշակի պարտականություններ, որպեսզի համաձայնությունը ձեռք բերելուց առաջ եւ ընթացքում պետք է կատարվի որոշակի գործողություններ։ Մեկը ցանուցման պարտականությունն է, այսինքն երբ որ ձեր համաձայնությամբ ցանկանում են ինչ-որ ինֆորմացիա վերցնել, պետք է ձեզ ցանուցեն, որ այդ ինֆորմացիան ձեզնից պատրաստվում են վերցնել, այդ անձնական տվյալները պատրաստվում են ձեզնից հավաքել։ Կարող են ինֆորմացիան հավաքեն միայն եթե համաձայնությունը կա, որը պետք է լինի գրավոր կամ էլեկտրոնային։ Ընդ որում օրենքը տալիս է գրավոր, այսինքն փաստաթղթով պետք է գրեք կամ էլեկտրոնային ստորագրությամբ։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել այն հանգամանքի վրա, որ մեր օրենսդրության տեսանկյունից էլեկտրոնային ստորագրությունը դա այն ID քարտերով ստորագրությունն է, այն սարքի միջոցով, որը մտցնում են ստորագրությունը դնում։ Բայց մի հատ էլ բան կա, ասում եմ բանավոր գործողությունների միջոցով։ Այ հիմա որ վերադառնում ենք այստեղ, սրանք բանավոր գործողությունների միջոցով են։ Երբ որ դուք դնում եք ձեր ինֆորմացիան public, դուք որոշակի կամ անորոշ անձանց համար տալիս եք անձնական տվյալներ։ Այդ անձնական տվյալները իրանք օգտագործելու իրավունք են ստանում։ Եթե տալիս եք ընկերներին,
Օրենքը քանի որ ասում է որոշակի եւ անոր կամ անորոշ, սա որոշակի է, սա անորոշ է։ Բայց սրա հետ եւս կապում է բանը, ինֆորմացիայի տրամադրումը։ Այսինքն դուք էլի համաձայնություն եք տալիս, որպեսզի որոշակի գործողությունով համաձայնություն եք տալիս, որպեսզի ձեր ինֆորմացիան օգտագործվի։ Only me նշանակում է պրոստը դրել եմ սերվերի վրա, պահում եմ։ Միայն Facebook-ը գիտի ես ինչ եմ դրել, այնտեղ իրան չի էլ հետաքրքրում, չի նայում։ Բայց պրոստը ոչ մեկ չի տեսնում։ Այս նույն ռեժիմը գործողությունների միջոցով անձնական տվյալներ տրամադրելու նաև կիրառվում է հանրամաչելի աղբյուրի նկատմամբ, այսինքն այդ ռեժիմով անձնական տվյալների օգտագործմանը։ Աներեղություն, մի վարկեմ։ Հանրամաչելի անձնական տվյալներին, որը էլի ձեր համաձայնությամբ հանրամաչելու դարձնելուն ուղղված գիտակցված գործողություններ են, այսինքն դուք էլի public եք դնում Facebook-ում, ինքը դառնում է հանրամաչելի, եւ կա որոշակի կատեգորիա ինֆորմացիա, որը օրենքով գրած է, որ ինքը հանրամաչելի է, այսինքն դուք ինչքան ուզում եք իրան փակեք, ինքը մեկը հանրամաչելի է։ Այդպիսի ինֆորմացիա է, օրինակ։ Ձեր անուն, ազգանունը, ծննդյան տարին, ամիսը, ամսաթիվը, վայրը, մահվան վայրը, տարին, ամիսը, ամսաթիվը, բայց ես մեկ ինձ թվում է ձեզ պետք չի գա։ Այլ անձնական տվյալները, որոնք դուք կդնեք ու public կանեք։ Այն, ինչը դարձրեցիք հանրամաչելի, հանրամաչելի է։ Իրան կարելի է օրինական օգտագործել։ Մյուս ռեժիմը, որ օրենքը տրամադրում է, դա օրենքով նախատեսված դեպքերն են, երբ որ օրենքով գրված է, որ այսինչ տեղեկատվությունը հանդիսանում կարելի է մշակել, կարելի է փոխանցել, կարելի է պահպանել, դրանք տարբեր օրենքներով են, պիտի, այսինքն օրինակներ կարող ենք բերել, բայց սահմանափակտիվ թվարկել ամբողջը դժվար կլինի։ Օրինակ կարող են բերել ձեր, երբ որ գնում եք բանկ և հաշիվ եք բացում, կարող է ձեզ, եւ ինչ որ մեխոշոր գործարք եք ուզում անել, կարող է ձեզնից պահանջեն փողերի լվացման եւ ահաբեկչության ֆինանսավորման դեմ օրենսդրության շրջանակներում տեղեկություններ ներկայացնել այդ խոշոր գործարքի վերաբերյալ։ Եվ եթե դրանք պարունակում են անձնական տվյալներ, դա օրենքով թույլատրվող անձնական տվյալների հավաքագրում է։ Կամ օրինակ, երբ որ փաստաբանը հարցում է կատարում ինչ որ մեկի անձնական տվյալների վերաբերյալ, այդ տվյալները եւս օրենքով ենթակա են տրամադրման, որ երկու պատճառով, մեկը որովհետև փաստաբանության մասին օրենքը դա թույլ է տալիս, եւ երկրորդը անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքը չի տարածվում դրա վրա։ Ունենք եւս մի կատեգորիա, որի հետ կապված ունենք հատուկ որոշակի պայմաններ։ Նրանք հատուկ ռեժիմի կատեգորիան, հատուկ տեղեկատվությունն են, որը օրենքը սահմանել է հատուկ կատեգորիայի անձնական տվյալների եւ կենսաչափական անձնական տվյալների։ Հատուկ կատեգորիայի անձնական տվյալները դրանք ձեր քաղաքական հայացքներ, փիլիսոփայական հայացքներ, նախասիրություններ, երկրի երաժշտություն, պարեր, արեստակցական միության անդամակցություն եւ այլն։ Կենսաչափական անձնական տվյալները ձեր երկարություն, բարակություն, հաստություն, տեսողություն, այսինքն ֆիզիոլոգիական առանձնահատկություններն են։ Հիմա ինչու՞ն է կայանում այս տեղեկությունների մշակման առանձնահատկությունը։ Օրենքը պահանջում է, որ երբ որ մշակվում է կենսաչափական կամ հատուկ կատեգորիայի անձնական տվյալներ, մշակողը մինչև այդ գործողությունը կատարի, պետք է լիազոր մարմնին ծանուցի դրա մասին։ Այսինքն օրինակ, եթե մի հատ նենց ասեմ, մի հատ սայթ բացենք, Keeplik աշխատացնենք, այդ Keeplik site-ը, որ բացել եք, աշխատացնում եք ու որոշել եք մարդկանց քաղաքական հայացքների կամ նախասիրությունների վերաբերյալ ինֆորմացիա հավաքեք, մշակեք, մի արեք դա, մինչև չեք ծանուցել լիազոր մարմնին։ Երբ որ լիազոր մարմնին նամակով կդնեք, կգրեք, կասեք, հարգելի լիազոր մարմին, ես պատրաստվում եմ մշակել SS նպատակներով անձնական տվյալներ, որոնք հատուկ կատեգորիայի մեջ են մտնում կամ կենսաչափական տվյալներ, որովհետև ես պատրաստվում եմ օրինակ բժշկական on-line ծառայություններ մատուցել,
կդնեք ծրարի մեջ, հետադարձ ծանոթման թերթիկով փոստային կհանձնեք կամ DHL-ով կամ նման ինչ-որ բանով։ Հենց հետադարձ ծանոթման թերթիկը կստանաք այն ռոզվի թղթիկը, որ ստացվել է, արդեն կարա կանեք։ Լիազոր Մարմինը Հայաստանի Հանրապետության Արդարադատության Նախարարությունում կանձնական տվյալների գործակալություն ինքնա, ես իրան հեսա կանդրադառնամ։ Կենսաչափական տվյալներին, այո։ Այլ պարտականություններ, եթե պատրաստվում ենք մշակել անձնական տվյալներ, մենք բացի այդ ռեժիմներով սահմանված պարտականություններից ունենք նաև որոշակի այլ պարտականություններ, համեցեք, դրանք են, պետք է անպայման ձեր ումից որ ստանում եք անձնական տվյալները, ասեք, որ անձնական տվյալները պատրաստվում եք մշակել, եթե ինքը չգիտի, իսկ ոնց պիտի իմանա, ձեր կայքում պիտի լինի անձնական տվյալների գաղտնիության, պաշտպանության վերաբերյալ քաղաքականության դրույթներ։ Անձնական տվյալները տրամադրողը միշտ կարող է ծանոթանալ այն անձնական տվյալներին, որ նա տրամադրել է։ Ընդ որում կարող է պահանջել դրանք փոփոխել, հանել, լրացնել, այսինքն եթե ինչ-որ տեղ հրապարակել եք CV և հիմա անցել է 5 տարի և ուզում եք լրացուցիչ մեջ ավելացնել, որ դուք այլետեղ չեք աշխատում և այլն, պետք է ձեզ այդ հնարավորությունը ընձեռեն կամ հանեն այդ ինֆորմացիան։ Ապահովել անվտանգությունը, եթե դուք տրամադրում եք անձնական տվյալները որոշակի պայմաններով, այսինքն օրինակ տվել եք նպատակային կամ համաձայնության ռեժիմով և ասում եք երրորդ անձի չի կարելի տրամադրել, ուրեմն մշակողը պարտավոր է օգտագործել որոշակի տեխնիկական միջոցներ, ունենալ ընթացակարգեր, որպիսի տրամադրված տեղեկատվությունը չփոխանցվի, չընկնի երրորդ անձանց ձեռքը։ Հակառակ դեպքում նա խախտում է ձեր անձնական տվյալների գաղտնիությունը, և դուք կարող եք նրա համար հանգիստ իրավական հետևանքներ առաջացնել, որոնց մասին հեսա կասեմ։ Ջնջելու մասին ուղեփակելը, դա կասեցումն է ինֆորմացիային հասանելիության, ոչնչացումն է, և ձեր անձնական տվյալները միշտ պարտավոր են ձեզ տրամադրել։ Մշակողների համար լուծումներ, եթե պատրաստում եք անձնական տվյալներ մշակել, ունեցեք իրավաբանական հատված, որտեղ դուք անձանց հետով ում տվյալները պատրաստում եք մշակել, կունենաք համաձայնության դրույթներ։ Կունենաք դրույթներ, որտեղ դուք կզգուշացնեք ինչ տեղեկություն եք պատրաստվում մշակել, ինչ պայմաններով, նրա իրավունքները, պարտականությունները և այլ հարցեր։ Հասանք իրավական հետևանքներին։ Ըստ էության մեր օրենսդրությունը իրավական հետևանք որպես տալիս է, կարելի է երկու դասի դասակարգել։ Մեկը դա Արդարադատության Նախարարության անձնական տվյալների պաշտպանության գործակալություն դիմելն է, դա լիազոր մարմինն է, որին կարող եք դիմել, ասել այսինչ կազմակերպությունը մեր անձնական տվյալները օրինակ խախտում է։ Ասեմ ձեզ, եթե բողոքեք Facebook-ից, բան չկարողանալու անի, որովհետև Facebook-ը Ամերիկայում է, Ամերիկայի օրենսդրությունն է կիրառվում։ Բայց եթե օրինակ հայկական կայք է, ընկերությունը կամ անձը, որ հայկական կայքը աշխատացնում է Հայաստանում է գտնվում, գործակալությունը կարող է նրան որոշակի պարտականությունների առաջ դնել, ասել կենսաչափական տվյալներ հավաքելուց ինձ չես ծանուցել, համաձայնությունը չես ստացել, տրամադրել ես երրորդ անձի, անվտանգությունը չես ապահովել ու նման բաներ։ Երկրորդ տարբերակը, դա դատարանն է։ Դատարանի մասով ունենք մի քանի օպցիաներ, կապված թե ինչ պատասխանատվություն է առաջանում։ Եվ վարչական կարելի է, երբ որ գնացինք Արդարադատության Նախարարություն, դիմում գրեցինք, ասեցինք մեր անձնական տվյալը խախտել են, ոչ մի բան չարեց գործակալությունը, կարող ենք դիմել օրինակ վարչական դատարան, պարտավորեցման հայց ներկայացնենք, կամ եթե որոշում կայացրեց, որը մեզ չի ձեռք տալիս, վիճարկենք այդ որոշումը։ Եթե քրեական օրենսգրքով նախատեսված անձնական տվյալների գողությունը տեղի ունեցել, այդ ժամանակ կարող եք դիմել ընդհանուր իրավասության հանցագործության մասին հաղորդում տալ և հետագա քայլերով, այսինքն քրեական վարույթի շրջանակներում նաև դատարանում պաշտպանել ձեր իրավունքները։ Եվ ըստ էության հնարավոր է քաղաքացիական իրավական դատարանում իրականացնել անձնական տվյալների պարտականությունների որոշակի հատվածի իրագործում,
մի փոքր խնդիր կա, այս օրենքը նոր է, նոր օրենքի շրջանակներում դեռ դատական պրակտիկան շատ չի ձևավորվել, քաղաքացիական դատարանի ու վարչական դատարանի իրավասությունների շրջանակներում որոշակի անճշտությունների եւ բանի հարց կա, որը կարծում եմ ընթացքում կկարգավորվի։ Սրանք այն միջոցներն են, որոնք նոր թվարկեցի, այսինքն վարչական եւ դատական ակտեր, տուգանքներ, քրեական պատասխանատվություն, պարտավորեցում անձին հարգել ձեր իրավունքները։ Ես ըստ էության ձեզ ասացի այն ամենը, ինչ որ գտնում եի անհրաժեշտ, որ դուք իմանայիք անձնական տվյալների պաշտպանության մասին։ Կարող եք հարցեր տալ, մեծ իրոք պատասխանեմ, այնտեղ, հետո այդտեղ։ Չէ, դիմել անվճար է, վարչական վարույթ է ինքը ըստ էության, դուք դիմում եք ներկայացնում լիազոր մարմնին, վարչական վարույթ են հարուցում։ Պետական տուրք որպես այդպիսին նախատեսված չէ օրենքով, այսինքն ինքը որպես վարչական ունի, խնդիր չկա, այո։ Եթե օրինակ ես հավաքագրում եմ կեսաչափական տվյալները, բայց անոնիմ, այսինքն մարդու անուն ազգանուն չեմ վերցնում, ինչ որ համարակալված մարդիկ են, որոնց դիմաց գրված է կեսաչափական տվյալները, մեկ էլ ենթադրենք, ինչ որ հիվանդություն ունի, թե չէ։ Ենթադրենք այս ամբողջ ինֆորմացիան օգտագործվել է գիտական նպատակով, ու հատուկ դրա համար ինձ ուղակի պետք չի անոն ազգանունը։ Հիմա այսպիսի տվյալների հավաքագրումը որովե պրոբլեմ կարա թե։ Տեսեք, ըստ էության կարծում եմ ոչ, ինչու՞։ Չնայած օրենքը չի տալիս տարբերակում, որ եթե անուն ազգանունը չես հավաքում, ուրեմն դա դրա համար ծանուցել պետք չի, բայց մեր անձնական տվյալների սահմանման մեջ ըստ էության ասում են այնպիսի տեղեկություններ, որոնք հնարավորություն են տալիս նույնականացնել։ Եթե ձեր հավաքագրումը նույնականացնելու հնարավորություն չի տալիս հավաքագրման որևէ փուլում, իսկ կարծում եմ, ինչ որ փուլում ինքը ամեն դեպքում տեխնիկական հնարավորություն տալիս է, ենթադրենք ուղղակի ինչ որ ընդհանուր ունես կեսաչափական տվյալներ, որոնց հնարավոր չի նույնականացնել, օրինակ հենց մարդու բոյը, ասենք քաշը, դրանցով եթե բոյն ու քաշը իմանաս, հաստատ չես կարելի նախընտրել։ Լավ, օքեյ։ Այդ դեպքում ինքը իմ կարծիքով ինքը ոչ թե անձնական տվյալ է, այլ համախմբված տվյալ է, համակարգված տվյալ է, եւ կարծում եմ այդ դեպքում ծանոթման խնդիր չկա։ Ռիսկերից խուսափելու համար ամեն դեպքում կարելի է գործակալությունից ճշտել նրանց քաղաքականությունը։ Իսկ այդտենց տվյալներ հավաքելու, ենթադրենք, չէ, կանտեմ։ Բոլոր դեպքերի համար է, եւ ինտերնետի, եւ ոչ ինտերնետի, ես քնարոլիա։ Եթե դա լրատվական գործունեության արդյունքում է տեղի ունեցել, գործում է ոչ թե անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքը, այլ լրատվական գործունեության մասին, եթե ամեն ճիշտ ասեցի, մի հատ էլ օրենք ունենք։ Այնտեղ կա, որ եթե դուք այդ կամերայից հեռու եք գնում կամ միջոցներ եք ձեռնարկում, որ ձեզ չնկարեն, իրենք իրավունք չունեն ձեզ նկարելու։ Իսկ անձնական տվյալների տեսանկյունից, եթե այո, տրամադրել եք անձնական տվյալներ, նույն տվյալներն են, այսինքն նկարը տվել է։ Ես հիմա ոչ մեկին ենթադրել եմ, որ իրավունք չունեմ, իսկ նկարը ո՞նց է այնտեղ հայտնվել։ Ես ենթադրել եմ, որ նկարը ունեմ, իրավ, ես պատավարում եմ իրավ։ Նկարը մեջ ընդդնում է իրավ դաշտի։ Կարող եք հատվածս երեխաներին կարող եք խնդրել, որպեսզի հանի կամ այդ հատվածը կտրի։ Կարող եք ողոք ներկայացնել գործակալության, եթե չանձ։ Ինչ գործակալություն։ Արտադրության նախարարության անձնական տվյալների պաշտպանության գործակալության ստերության։ Եթե անձնական տվյալը ձեր կամքին հակառակ, ձեր անձնական տվյալը հայտնվել է ուշադրության։ Իսկ երեխաներն են կապված խաղ։
Երեխաների մասով, երեխաները իրանք չեն կարող համաձայնություն տալ անձնական տվյալների օգտագործման համար, դրա համար պետք է տան ծնողները։ Խնդրեմ, անել հարցեր։ Եթե հետո ուրեմն մասնավոր ռասով կայով զբաղվող ռազմագերությունների մասին խոսքը, իրանք ծառայությունները տալիս են, թե այսպես ընկերության հետ կոնտրակտ են կրքում, ընկերությունից ստանում են բազան տվյալների ու այդ բազայի հետ են աշխատում, բայց կան նաև մի հատ ուրիշ ձևեր, որ իրանք արդեն իրանք բազան կոպիտ ասած ծախում են տվյալ ընկերությանը, որպես պոտենցիալ հաճախորդների թարգետ գրուպ, այսպես ասած։ Ինչքանով է մեր կառավարությունը այդ ուկաստիկ նոր օրենքներ են ներմուծվել այդ privacy-ի առումով։ Ինչքանով է հետևում, թե այդ բազաները տվյալ ընկերությունները մասնավոր ասոցիացիայով զբաղված որտեղից են ստանում, որտեղ շատ հաճախ զգացվում է, որ այդքան էլ, այսպես ասած, արդար ճանապարհով չեն ստացվում։ Ինչ թվում է հարցի մեջ ձեր պատասխանը կա։ Օրենքը դրամադրում է նաև հնարավորություն, երբ որ երրորդ հանդիս ստացված տեղեկություններն են մշակվում, բայց դրա հետ կա որոշակի պարտականություններ։ Օրինակ պետք է հենց ստացան ծանոթեն, որ իրենք ստացել են, դրանք ասեն ինչ նպատակով են պատրաստվում մշակել եւ այլն։ Եվ այդ բայից սկսած, երբ որ դուք իմացեք, որ ինչ որ երրորդ հանդիս ստացվա դերազանական ծրագրերը, դուք կարող եք դերազանական ծրագրերի նկատմամբ ձեր իրավունքները իրագործեք, ասեք հանել, արդյունաբերել, իրականում ամեն ինչ։ Եթե դուք տրամադրել եք այն ընկերությանը, որը հավաքագրում է այդ տեղեկությունները, այն պայմանով, որ նա կարող է երրորդ անձանց տրամադրել կամ դարձնել հարամարջելի, այդ պարագայում խնդիր չկա։ Եթե տրամադրել եք բացառապես որոշակի նպատակով եւ նա դարձել է հարամարջելի, այդտեղ խնդիր կա նախախտել ձեր անձնական ծրագրերի իրավունքները։ Ու հավատացած ձևանքները եւ առաջնային երկրորդի մասով, այսինքն մեկը հավատել է, որ դրամադրել է, մյուսը հավատել է, որ մտել հավաքել է եւ մշակում է, երկուսի դիտարկումը կարող է որոշակի իրավական ձևանքներ առաջացնել։ Մեր ժամանակը վերջացավ, կարող եք ինձ գտնել Facebook-ում, ընկերանալ, մեծ սիրով ձեզ աջակցեմ բոլոր հարցերին։